դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ես Արցախյանից եմ։ Հավաքված ժողովուրդը հիմնականում Արցախյանից, Չարդախլուից եկած ժողովուրդ են, որոնք որ հող են կորցրել, գերեզման են կորցրել, ցավ են տեսել, բայց քանի որ մենք Ղարաբաղում հաղթանակ ունեինք, մեր արժանապատվությունը բարձր էր, նա ով արժանապատվություն ունի, ցավը հեշտ է տանում, մենք մխիթարանք ունեինք, ցավոք սրտի, այս տականքների միջոցով մեր վերքը նորից բացվեց, մենք հիմա կրկնակի ցավ ենք ապրում, մեր վերքը նորից ծորում է, ու ինչ-որ մեկը որոշել է, որ կարող է Արցախաշենի հարցը լուծի առանց Արցախաշենի ժողովրդին հարցնելու։ Ժողովուրդ ջան, մենք չենք հավաքվել մեր ցավի մասին խոսելու։ Մենք հավաքվել ենք ասելու, որ մենք մեր ցավը հաղթահարել ենք եւ հաղթահարելու ենք։ Հաղթողը նա չի, ով որ հաղթում է։ Հաղթողը նա է, ով որ պարտվել է ու դրանից հետո կարողանում է ոտքի կանգնել ու հաղթում է։ Չպարտվածը կյանքում հաղթող լինել չի կարող ուղակի։ Չպարտվածը չի կարող հաղթահարել ցավը։ Իսկ ես հրոսական խմբի դեմքին եմ նայում։ Ոչ միայն ցավ չեմ տեսնում, անգամ ցավի իմիտացիա չկա, անգամ ձև չեն անում, որ ցավում են։ Ժողովուրդ, ցավը մարդու արժեքային համակարգն է բնորոշում։ Երբ որ ասում է սիրտս ցավում է, խելքի հետ կապ չունի։ Երեխեդ հիվանդ է, ընկերդ վատ է, հայրենիքդ վտանգի մեջ է, սիրտը ցավում է։ Գիտեք ինչի ցավ չունեն, որովհետև հայրենիք չունեն։ Եվ այսօր քարոզարշավը սկսված, ուղիղ 10 օր։ Այն թիմը, որի համար մենք այսօր այստեղ ենք, ես որևէ կուսակցության մեջ չեմ եղել եւ չեմ լինելու։ Որևէ պաշտոնի չեմ ձգտել եւ չեմ ձգտում եւ չեմ ունենալու, որովհետեւ ես փաստաբան եմ։ Ես ունեմ իմ մասնագիտությունը եւ շատ ավելի կարեւոր։ Մենք եկել ենք հաստատելու, որ վերջապես կա մի ուժ, որը ներկայացնում է ծրագիր, որը հանգստություն է բերում, որը քննադատում է լաչառությունը, որին տեսնելուց դու հասկանում ես, որ քո արժանապատվությունը կվերականգնվի։ Իմ երազանքը իմ հողի վրա երկու ոտի վրա ուղիղ կանգնելն է, ուղիղ կանգնած քայլելն է իմ երազանքը, ես ավելին չեմ ուզում։ Իսկ սրանք 10 օրվա քարոզչության մեջ, բացառապես ոչ մի ծրագիր, ոչինչ, խրտվիլակը նախապատրաստում է բախումների։ Ես հարց եմ ուզում տալ, մուրճով է մեր ապագան, թե ծրագրով, փոխանակ վերլուծենք ծրագիրը, փոխանակ վերլուծենք սխալները, նախանշենք մեր անելիքները, ախտորոշենք մեր հիվանդությունը, հանենք մեր ներսի ախտը, որ կարողանանք բուժվել, մուրճով կապիկի նման վազվզում են։ Ես ներողություն եմ խնդրում պարոն Քոչարյանից, համեմատություն չեմ կարող անել ուղղակի, այն ուժը, այն առողջ ուժը, այն կարող ուժը, իհարկե կխնդրենք նաև մեր անունից, նաև մեր պարոն Կարապետյանի հետ, որովհետև շատ ոգևորված ենք իրար միանալու փաստով։ Այս ուժը ի վիճակի է մեզ հանելու այս ծանրագույն վիճակից, ասում են յուրաքանչյուր ժողովրդի պատմությունը, ճակատագիրը որոշվում է իր աշխարհագրությամբ։ Ժողովուրդ, մեր պատմությունն ու ճակատագիրը բարդ է, որովհետև բարդ է մեր աշխարհագրությունը, բայց այդ աշխարհագրությունը ավելի է բարդացել այսօր։ Դա նշանակում է մեր խնդիրները ավելի են մեծացել այսօր։ Կարող է խրտվիլակը իր թիմով լուծելու, իհարկե ոչ։ Ինչու ենք մենք այստեղ։ Կուսակցական չլինելով, ինչ-որ բանով կազմակերպված չլինելով, որովհետև հավատում ենք, որովհետև վստահում ենք, իսկ դա հիմքեր ունի։ Ներողություն եմ խնդրում, պատերազմում հաղթած, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ոտքի կանգնեցրած, Սփյուռքը միավորած, Էռնեկյան, Թունֆեկյան, Քրքորյան եւ այլ անուններ ես երբեք չեմ լսել։ Ներողություն եմ խնդրում, նրանք նույնիսկ օթապարիկով չեն իջել, այդ մարդկանց հետ աշխատանքը տարվել։ Ազգը պետք է միասնական լինի, որ կարողանանք կառուցել մենք մեր Հայաստանը, մեր ուժեղ Հայաստանը։ Իսկ պատկերացրեք, ես
հաղթած չեմ ուզում ասեմ հիմա պատիվ ունեմ կանգնել Ռոբերտ Քոչարյանի մոտ, որովհետև այդ պատիվ ունելը կարող է ուրիշ ձևով հասկացվի։ Ես ուղղակի եկեք, գիտեք, հիմա ճամբարակում երկիր այս արհավիրքներին հասցրած մարդը, նրա թիմը հավիճուտ է բաժանում ու ես այս հավիճուտ բաժանող հավիճուտին համեմատեմ պատերազմում հաղթած հերոսի հետ, որը արժանապատվորեն իմ երկիրը ներկայացրել է միջազգային բոլոր հարթակներում, որը ուղղել է մեր մեջքը։ Ես կարող եմ ժողովուրդ, մեր լյուզվևը մի բան եմ ուզում ասել։ Ոչ մի խելունգ, ոչ մի բան չեմ ուզում ասեմ, էլ այդ ստից մտից զրիսնիքը բրխեցեք։ Խելունգ խոսքի վաղտը անցակցել։ Հիմի մի տան մեջ մենք սաղս էլ մի դժվարություններ ունեցել ենք, ողբերգություններ ունեցել ենք, դժբախտություններ ունեցել ենք։ Դուք պատկերացրեք մի տան մեծը, մի տան ղեկավարը, երբ որ իր տանը ողբերգություն ու դժբախտությունը, նրա թափանը հստանում է քամակնել հետը։ Սա չափանիշ է, ժողովուրդ։ Եթե մի օջախում ողբերգությունը, ոնց կարող է նման բան լինել։ Երևանում որտեղ քայլում ես, պետական բյուջեից $100,000 փող կպցրել են։ Հայաստանը մեր օջախն է, ժողովուրդը իմ ընտանիքը։ Ասում եմ, լսի, բա ընտանիքում մի սենյակում սուք է լինում, երբ որ գերիները չեն եկել, երբ որ տղաները նոր են զոհվել, երբ որ մեր մասունքները դեռ հողին չեն գազնել, մյուս սենյակում քեֆ ու ուրախություն է լինում այ ժողովուրդ, եթե դա ընտանիքը այդպիսի բան լինել չի կարող։ Ես ամբողջացնեմ միտքս, ընտրություններում հաղթող չեն դառնում, չի լինում այդպիսի բան։ Մինչև ընտրությունը հաղթողը, ընտրություններով ճանաչվում է որպես հաղթող։ Եթե դու ընտրությունով ես դառնում հաղթող եւ ոչ թե քո ապրած կյանքով ես հաղթող, մենք ունենում ենք այն ինչ որ այսօր ունենք։ Եվ ես կեղի տղա եմ, շատ խուրդա չեմ սիրում անել, այդ ԺՊ, ՔՊ, ՄՊ, որ շատ խուրդան եմ, կարող է իշունցել դառնա։ Ես շատ պարզ բաներ եմ սիրում, շատ հասարակ, որոնք հապավումներ չունեն։ Դա Հայաստանն է, ուժեղ Հայաստանը, Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Եվ վերջում շատ չզբաղեցնելու համար, հաշվի առնելով, որ չնախատեսված էր մեր հանդիպումը, ընդամենը ճամփի վրա դե հիմա Վիկտոր Աղոհաց չենք անում, ընդամենը մի անեկդոտ։ Մինը կերկերում է քոլումը։ Դե քմակրե, կերոցը դրած սաղորը, չակյուչը ծերին կերում է։ Մեջքիցը թպտպստում են շուրակյալի տենում արջ։ Արջն ասմա, արա, յուրես կերում։ Դե ասմա, շիլ եմ ընգել, մոլորվել եմ, ժողորդ քաղաքավարի։ Ասմա, շիլ եմ ընգել, արա ասմա, հասկացա, շիլ ես ընգել, կլոխըտ կուրցրել ես, ես քոլի մեջին, յուրես կերում, ասմա, դե կերում եմ, բալի մինը մանա, ու կա ինձ քմականի մի ճամփա նշաստա, արջն ասմա, հայ շանվորդի, հանգիստ ինձ համար, թոշակի պրանվածի, հմի քու էդ ғալմաղալը մացել եմ ու եկել եմ։ Ես հավատացնում եմ ձեզ, բավականին մեծ ճնշումներ կան այսօր, ճամբարակի համայնքի ղեկավարը այստեղ ներկա չի, որովհետև ճամբարակի համայնքի ղեկավարը հրաժարվել է նրան դիմավորել և ձեռքով բարևել, օրերով խնդրել են, տարբեր պատվիրակություններով, նա հրաժարվել է, հաշվի առնելով, որ կա նաև հեռուստատեսություն, և ես նաև փաստաբան եմ, ապա սա խնդրում եմ դիտել որպես հաղորդում, ես չգիտեմ ով է զբաղվելու այդ հաղորդումով, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի և ազգային անվտանգության ծառայության պետի կողմից անմիջականորեն ճնշումներ են գործադրվում համայնքի ղեկավարի նկատմամբ անմիջականորեն առանց միջնորդավորման
Սա բացահայտ հանցագործություն է։ Եվ ասեմ նաև, եթե համայնքի ղեկավարի նկատմամբ քրեական գործ չկա այսօր, դա նշանակում է ինքը լղոզված համայնքի ղեկավարը, շողակաթը մի քրեական գործ ունի։ Ճամբարակի համայնքի ղեկավարն էլ ասում է, դե ին վրա 4 մարդ է բողոքե, 4-ին էլ պաշտոն են տվել, հիմի դու խելունք մարդ ես, իսկ կարաս ասես, ին վրա սահատից քանի քրեական գործ կա։ Գլխիլակ, չէ ժողովուրդ, 4 հատ։ Բայց մենք դիմանալու ենք, մեր արժանապատվությունը պահելու ենք եւ վերջապես իրոք վերականգնելու ենք այդ արժանապատվությունը եւ կառուցելու ենք ուժեղ Հայաստան։ Հայաստան! Հայաստան!